Հիշեցնեմ, վերջին 8 խաղերում թիմը չի պարտվել։ 11 մետրանոց հարվածը իրացրել է Գևորգ Նրանյանը, բնականաբար թիմի գլխավոր ռմբարկուն, ով արդեն աներեցություն է Վարդգես Սաթունյանը միտայից։ Եվ հաշիվը բացվածը 1-0։ Սեփական արկիտակ հանդիպան 13-րդ րոպեին Միկան Վարդգես Սաթունյանի անվրեպ իրացրած 11 մետրանոց հարվածի շնորհիվ առաջ չի անցնում աշխի մեջ։ Եվ այստեղ սխալ է տեղի ունենում Ժերեմիա Ջոն, պետք է զգուշ, տեսեք, միանգամից 3 ֆուտբոլիստով շրջափակում է, բայց շրջանցում է, ինչի անում Ջոն, հարված դարպասին, այո, այսպես գոլ, հրաշալի հարվածը եւ կրկին Ժերեմիա Ջոն, Տիգրան Բարսեգյանն է դարձել։ Ստերը հանդիպումը շահում են 2-0 հաշվով։ Տեսնենք Աննայի կանխատեսումներն իշկալով կարտարարը փողացում կգնա իր հրապարակ։ Հարված դեպի դարպասը 1-0։ Հենց առաջին րոպեին արդեն հանդիպան 3-րդ րոպեին հաշիվը բացված է եւ Շիրակի ֆուտբոլ նախ փողացում դեպի Յորո։ Յորոն մտնում է տուկանա իր հրապարակ, պետք է հարվածել։ Դե 2-0։ Եվ ձեզ հիմա ամենակարևոր պահը Գյուզալյան կապ է առնում 2-1։ Բարիկյանը կհասնի գնդակին, դեպլե լավ հնարավորություն ունի Շիրակը, դեպլե մտնում է տուկալայի հրապարակ, հարված գոլ 3-1։ Հնարավորություն Դավիթ Հակոբյան հիանալի է խաղում, առաջ է շարժվում, փոխացում դեպի Սերժ Դեպլեն, 4-1, Լավիլի 4-1։ Thank you.